26-ամյա Գուրգեն Մարկարյանն ու Հայկ Մակուչյանը որպես հայկական բանակի ընտրյալ սպաներ 2004 թվականին գործողվել էին Բուդապեշտ ՆԱՏՕ-ի գործունեություն հանուն խաղաղության ծրագրի շրջանակներում անգլերենի դասընթացների մասնակցելու համար։ Հայերը լավ հարաբերություններ էին հաստատել բոլոր ազգերի ներկայացուցիչների հետ, թվում էր նաև ադրբեջանցիների հետ։ Առաջի թե երկրորդ օրը, առաջի օրը կարծեմ ասել ավիզ Ադրբեջանը, ու այս Սաֆարովն է իրեն ասել, որ դա իմի բրատյա։ Սաֆարովը Գուրգենին ասել է։ Գուրգենը եկավ ինձ պատմեց, ասեց ոնց որ նորմալ մարդիկ են երևում, բայց հետո բարևեցինք, իրանք արդեն բարև չէին պատասխանում։ Մենք էլ սկսեցինք չբարևել։ Դա շուտ իրոնիայով էր ասում։ Չէ, ասում եմ ես սուր, երևի ինձ թվում է արդեն ուշադրությունը բթացնելու մի ձև է եղել։ Այդ օրվանից Ռամիլ Սաֆարովի ու Գուրգեն Մարկարյանի միջև որևէ շփում չի եղել, բայց ադրբեջանցի սպայի նենգ մտադրությունների մասին հուշող արարքներ ևս չեն նկատվել։ Փետրվարի 18-ին Գուրգեն Մարկարյանն ու Հայկ Մակուչյանը խոսել են առաջիկա դասընթացներից, հետո ֆուտբոլ են նայել ու իրար հրաժեշտ տվել։ Ամեն մեկը գնացել է իր սենյակը, Գուրգեն Մարկարյանը սենյակի դուրը չէր փակում լուսադեմին ժամը 4:45-ին։ Ռամիլ Սաֆարովը կացնի 16 հարված հասցնելով սպանել է քնած Գուրգեն Մարկարյանին ու իր սև գործնավարտին հասցնելու միտումով սենյակներում ընտրել մյուս հային, Հայկին։ Ոտ հինգի կողմերը, Արմենատ Տրոյ, մի վասաբոյղ զարիժն։ Մի վասաբոյղ զարիժն։ Չէ ասկացած գրույց ինչա կատարում, որտև առավոտվա հինգի կողմը կնաց որ դուրը բացել, լիտվացին ասես մի բաց, կարող է զինված լինի, եթե սենց բանա գորում առավոտ, ու առակ հեռախոսը փորձես կապվել իր ընկերների հետ, որտև վնասվան բջային կար։ Դա շատ արագ է կատարվել, որտեվ ոստիկանության բաժանմունք կա ինչ-որ մոտ։ Այն, որ սպանությունը կանխամտածված է եղել, ոչ մի կասկած չկա։ Ռամիլ Սաֆարովը դեպքից 2 օր առաջ 1990 ֆորինտով կացին էր ձեռք բերել։ Ռամիլ Սաֆարովի հարցաքննության արձանագրությունից։ Ես որոշել էի սկզբից Մարկարյանին սպանել, քանի որ նա ավելի խոշոր էր ու ավելի մկանոտ։ Ես դանակ ունեի, բայց չէի ուզում դանակով սպանել։ Մտածում էի, եթե դանակով խփեմ, նա կգոռա ու օգնության կկանչի, իսկ եթե կացնով գլխին խփեմ, գիտակցությունը կկորցնի ու ավելի հեշտ կլինի իրեն գլխատել։ Հունգարիային դաժանությամբ ցնցած այս գործը դատարան մտավ Բաքուն, Հունգարիայում, որտեղ ադրբեջանական համայնք գրեթե չկա, արագ դեսպանատուն է բացում։ Դատավարությունները սկսվում են հոգեբանական լուրջ ճնշումների մթնոլորտում։ Ռամիլ Սաֆարովի հարցաքննության արձանագրությունից։ Սպանության պատճառը եղավ այն, որ նրանք մեր կողքով անցնելից ժպտացին մեր դեմքին։ Այդ պահին ես որոշեցի նրանց սպանել, այսինքն գլխատել։ Ես պատրաստ եմ կրկնել իմ արարքը ցանկացած ժամանակ ու ցանկացած վայրում։ Իմ առաքելությունը բոլոր հայերին սպանելն է։ Հունգարական դատախազությունը նրա նկատմամբ մեղադրանք է առաջադրել քրեական օրենսգրքի 166-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով՝ կանխամտածված սպանություն ծանրացուցիչ հանգամանքներով։ Ծանրացուցիչ հանգամանքներ նաև 2-րդ հայսպայի Հայկ Մակուչյանի նկատմամբ կատարված մահափորձը։ Հայ փաստաբանները կարողացել են հասնել օբյեկտիվ փորձաքննության, հերկվել այն վարկածը, որ Սաֆարովն անմեղ սունակ է։ Անսպասելի շրջադարձից նյարդայնացած Սաֆարովը բանտում հայհոյել և հարվածել է ոստիկաններին, ինչի համար ևս դատվել է։ Ռամիլ Սաֆարովը գործել է սթափ և գիտակցաբար, 4 տարի տևած դատավարությունից հետո ապացուցել է դատարանն ու Սաֆարովին դատապարտել ցմա ազատազրկման 30 տարի առանց ներման իրավունքի։ Թվում էր, թե արդարությունը հաղթանակել է, բայց դա երկար չի տևել։ 8 տարի անց Ռամիլ Սաֆարովը էքստրադիցիայի է ենթարկվել Հունգարիայից հայրենիք, որտեղ նրան ներում է շնորհել Ադրբեջանի նախագահը, ու նա արդեն ազատության մեջ է։ Բաքվի օդանավակայանում Ադրբեջանի նախագահը ոչ միայն ներում է շնորհել Սաֆարովին, այլև հրճակել է ազգային հերոս, բնակարան է նվիրել, տվել է մայորի կոչում և վճարել անազատության մեջ անցկացրած 8 տարվա աշխատավարձը։ Ադրբեջանի կողմից Ռամիլ Սաֆարովի արդարացումը դատապարտել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի մշտական հանձնաժողովը։ Հյուրսելում ընդունված բանաձևում ասվում է, դատապարտված անձանց արտահանձնման մասին կոնվենցիայի 12-րդ հոդվածի կիրառումը Ռամիլ Սաֆարովի դեպքում միջազգային հարաբերություններում բարեխղճության և օրենքի գերակայության սկզբունքների խախտում է։ Կոնվենցիան ըստ ԵԽԽՎ բանաձևի չի նախատեսում հայրենիք վերադարձից անմիջապես հետո դատապարտյալի ազատ արձակում, իսկ Սաֆարովին Ադրբեջանում ոչ միայն ազատ արձակեցին, այլև հերոսացրին։ Ադրբեջանական քարոշչամեքենան երբեք չի դադարել աշխատել։ Ադրբեջանում հրապարակներ, փողոցներ ու նորածինների են կոչել Սաֆարովի անունով։ Նրան նվիրված երգեր ու բանաստ
ստեղծություններ են գրել։ Ադրբեջանի հետևողական աշխատանքը Հունգարիայում այդ երկրի տնտեսության մեջ կատարված ներդրումներն ըստ ամենայնի կարողացան խփել նշանակետին։ Բացահայտվել է նաև, որ Սաֆարովին Բաքու ուղարկելուց առաջ Ադրբեջանից ավելի քան 9 միլիոն դոլար էր հոսել դեպի Հունգարիա, կասկածելի նպատակներով։ Գումարի հասցեատերը եղել է Ադրբեջանի փոխվարչապետ Յաղուբ Էյուբովի որդուն պատկանող օֆշորային ընկերություններից մեկը։ Հետագայում սակայն այդ ընկերությունը լուծարվել է, իսկ թե ինչ է եղել 9 միլիոն դոլարի հետ, մինչ այժմ անհայտ է, հարցանագրել են հետաքննող լրագրողները։ Ընդ որում հսկայական այդ գումարի առաջին չափաբաժինը մոտ 450 000 դոլար է, Բաքվից հունգարական բանակ էր հասել Սաֆարովի փոխանցումից ուղիղ 1 ամիս առաջ։ Բուդապեշտը մինչ օրս հերքում է այս գումարների հնարավոր կապը մարդասպանի արտահանձնման հետ։ Սաթենի Քայրապետյան, Հորիզոն։